Ես այդքան էլ չեմ հավանում այս մարդուն, մահացել է, ասում են մահացողներ եթե биш են խոսում։ Այդպես էլ իր կյանքում ինչքան որ ես գիտեմ տեղյակ եմ, այդպես էլ չգտավ Աստծուն։ Բայց բավականին լավ գործեր ունի, մտքեր ունի, այսպեսի մի բան ասում։ Mark Twain says December is the toughest month of the year. Դեկտեմբեր ամիսը ամենադժվարին ամիսն է մարդու կյանքում։ Հետո մի տեսակ դու լրջանում ես, ասում ես, հայ իսկապես ինչպես թե դիսեմբերը։ Հետո ինքը սովորաբար հեգնական բան ունի, մոտեցում ունի։ Հետո ասում է, բայց ոչ միայն դեկտեմբերը, հետո սկսում է տարվա մյուս 11 ամիսներ եւս թվալ։ Սիրելիներս, կյանքում ոչ մի օր, ոչ մի ամիս, ոչ մի ժամ մի փորձի առանձնացնես։ Որովհետև դա կդառնա քեզ համար ինչ, կդառնա քեզ համար կրոն։ Դա քեզ համար կդառնա կուրք։ Հետո դու կառանձնացնես օրերն ու ժամերը։ Իսկ Աստված ասում է ամեն օր ես քեզ տվել եմ վայելիր ու ճաշակիր ինձի։ Ապրիր իմ մեջ։ Դրա համար Մարկ Թուվենը թեկուզ անաստված մարդ էր, բայց մի բան շատ ծաղրական ձևով մեզի ուզում է հասկացնել, որ ոչ մի ամիս մյուս ամսից չի տարբերվում։ Այլ ամեն օր, ամեն ամիս, ամեն տարի գալիս ու իր ընթացքն ապրում։ Ամեն մարդ ինքն է որոշում իր կյանքը, թե ինչ է ուզում, ինչ է ցանկանում եւ ինչ է փափագում։ Ժամանակ շահելու համար պետք չունես բացանես հոբի գրքի մեջ մենք բոլորս ծանոթ ենք, տեղյակ ենք հեղինակին եւ գրքին։ Իր խոսքերից մեկում ասում է, ով է մարդը, կնկանից ծնված, բայց իր կյանքը լեցուն ինչով, ցավով ու տառապանքով, նեղությունով։ Երբ որ նայում ես ու կարդացել ես եւ գիտես ու տեղյակ ես հոբի կյանքի միատեսակ նշանակ հասկանում ես, որ իրապես այս մարդը ինքան նեղությունով ու կորուստով անցավ, որ այդպեսին էր։ Բայց հոբը ասում էր ընդհանրապես մարդկության հասկացողներ, մարդը։ Իսկ մեկ ուրիշ տեղ ժողովողի մեջ ուզում եմ բացանենք, որտեղ երկու համար պետք է ընթերցենք, նայենք մտիկ տանք, եթե Սաղմոս գիրքը գիտեք որտեղ է, Աստվածաշնչի ուղիղ մեջտեղում, դրա հաջորդող գիրքը Առակասն է, այս Առակաս գրքին հաջորդողը մեր ժողովող գիրքն է։ Մի քանի ընդհանրեն գլուխներից բաղկացած, մոտավորապես ես ուղղությունը տվեցի, ժողովող երկրորդ գլխի 22 եւ 23 համարները միասին ընթերցենք, Ecclesiastes chapter 2 verse 22 and 23։ Որովհետև ինչ է մնում մարդիս համար իր բոլոր աշխատանքիցը։ Բոլորս աշխատում ենք, դա տանը լինի, դրսում լինի, աշխատում ենք, դպրոցում լինի, բարձրագույն բուհերում, աշխատում ենք, մարդը աշխատում է։ Եվ ժողովողի գրքի հեղինակը, որը աստվածաբանության ուսումնասիրությամբ ենթադրում եմ, որ դարձյալ Սողոմոնը ինքն է, ասում է, որովհետև ինչ է մնում մարդիս համար իր բոլոր աշխատանքիցը եւ իր սրտի տանջանքիցը, որ նա աշխատեց արեգակի տակին։ Արեգակի տակին էս կյանքն է, որ ես ու դու ապրում ենք, եւ մի օր էս արեգակը այլևս չի ծագելու, այսինքն մեր կյանքի վերջակետը։ Որովհետեւ նրա բոլոր օրերը վիշտեր եւ նրա գործքը տրտմություն են, եւ նրա սիրտը գիշերն է չհանգիստ, սա էլ է ունայնը։ Ժողովող իմաստունը, այս գրքի հեղինակը միանշանակ ասում է, մեր կյանքում ինչքան վեր ու վար, նեղություն, դժվարություն է լինում։ Մեկ-մեկ այնպիսի հոգսերով դժվարություն ենք ասում, որ նույնիսկ այդ հոգսերը մեզ գիշերը ինչ անում հանգիստ չի տալիս։ Նույնիսկ մեր քունը մեր վրայից առնում է։ Եթե քնում ես անմիջապես արթնանում ես, որտեղ այդ հոգսերը այնքան շատ է տիրել քեզ վրա, քո մտքիդ, քո էությանդ վրա արթնացնում է քեզի։ Ճիշտ է, սխալ է։ Այսօր կճշտենք, այսօր կփորձենք Աստծո խոսքից վերլուծենք եւ թողնենք, որ Աստծո հոգին մեզ հետ խոսի, Աստծո խոսքի համեմատ։ Բայց եթե այս երկու համարները, որ ընթերցեցինք հոբի գրքից եւ ես ժողովողի գրքից, եթե մենք սրանք Աստվածաշնչի համարներ են եւ մենք այո ամեն ենք ասում, բայց եթե մենք եւ Աստված, որ թողեց ժառանգություն Աստծո խոսքը ինձ ու քեզ, եթե միայն այս երկու համարներով մենք սահմանափակվենք, պետք է ինչ անենք, պետք է հենց հիմա ամեն մեկիդ ասեի, որ հաջողություն գնացեք, նստեք ձեր տանը, ձեր ուրախությունը ուրախացեք ու ձեր դարդը լացեք, որտեղ ուրիշ պատասխան չկա, բայց փառք Տիրոջ Հիսուս Քրիստոսին, որ դրանով չավարտվեց Աստվածաշունչը 66 գրքից եւ հազարավոր համարներից, եւ դրա համար մենք միշտ քաջալերում ենք, որ Աստծուն ճանաչելու համար դու չես կարող ինչ անես, կենտրոնանաս, ծանրանաս, այլ մի այդ համար առանձնացես ու դրանով, որովհետեւ դա քեզ կդարձնի աղանդավոր։ Ամբողջ Աստվածաշունչն է, որ կարդալով սկզբից մինչև վերջ ես ու դու ճանաչում, հասկանում, հավատում, ըմբռնում, միաձուլվում ենք այդ Աստծո հետ։
Սրանք ճշմարտության խոսքերն ու ոչ մեկս չեն կարող զանց առնենք։ Ամեն մեկս նեղությունների մեջ կանք, եղել ենք ու կլինենք։ Բայց հետաքրքիր է, որ ինձ ու քեզ համար մեկ ուրիշ ու մեկ լեցուն համարներ, բայց իհարկե այսօրվա Աստծո խոսքի ժամի մեզ համար սահմանափակում կա, դրա համար ես ընդամենը մի եւս համար եմ ընտրել, որպեսի քեզ հետ բաժնեկցեմ։ Եվ այդ համարը հետևյալումն է. Հովանու ավետարան 16-րդ գլուխ 33-րդ խոսքը։ Հովանու ավետարան, John chapter 16 verse 33։ Հովանու ավետարան եթե բաց անես նոր ուխտի մեջ եւ 16-րդ գլխի ամենավերջի համարը, որ 33-րդ համարն է, ուզում եմ ուշադիր լսես այս երկու ոչ հուսալից համարներից հետո, որոնք թեկուս իրականության մասին են խոսում, բայց սա արդեն հավատքի մասին է խոսում։ Հավատքը, որը հավատացյալին տրված ընտրություն, դու կարող ես այս խոսքերը իրականացնես քո կյանքում, կարող ես այս խոսքերը կարդաս ու միայն ասես՝ պա, ու այդպես էլ պա մնա։ Երբեք չիրականանա քո կյանքի մեջ, երբեք իրական չդառնա։ Եվ ինչ ասեց, եւ ասում եմ, Հիսուսն ասեց, այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք, աշխարհքումը նեղություն կունենաք։ Ամառը Հիսուսը, ոսոր հին ուխտի այս երկու համարները, որ արագ անցեցինք, ես իսակ ինչ անում, վերհիշում եմ մեզի, աշխարհքումը նեղություն կունենաք։ Բայց այս փառք ենք տալիս այս բայցի համար։ Բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Եվ այս աշխարհին ես ու դու ապրում ենք։ Մի օր հրաժեշտ կտանք եւ այն երանությունը մեր մեջ ապրում է եւ ամեն օր մենք դրանով շնչում ենք, որ այն օրը որ հրաժեշտ տանք նրա հետ կլինենք հավիտյանս հավիտենից։ Բայց քանի դեռ ապրում ենք այս աշխարհի վրա, կամ այս խոսքերը իրական է, որ նա ինձ հետ է, իմ կյանքիս մեջ է, եւ տեսնում եմ նեղություններ եւ այդ նեղությունները ման ինձ խոստում է տվել, որ ինձ հետ կլինի։ Ինձ հետ լինել այսինքն ինչ։ Որ ոչ թե սենս կանեմ ու նեղությունը կվերանա, այլ քեզ հետ կլինեմ ամեն ժամ ու երկվայրկյան քո նեղության կողքին ու անընդհատ քո ականջին մի բան կփսփսամ։ Տուր ինձ, վստահիր ինձ, հավատա ինձ ու կտեսնես հրաշքներ քո կյանքում։ Մի քիչ շատ լրջացանք, բերեք մի քիչ եւս ուրախանանք, ասում են տարեսկիզբը։ Մի փոքրիկ տղա ասում է տան դռան առջև այդ աշճաների վրա նստած, այսպես ձեռքերը բռնել էր գլուխը ու սենց խորը մտածված տխուր դեմքով։ Հայրը գործից եկավ, տեսավ տղուն, վատը զգաց, գնաց նստեց կողքին, ձեռը դրավ ծնգի, ասեց. «Ինչ կա տղա ջան, ինչ է կատարվում քեզ հետ։ Ինչու ես այդքան տխուր»։ Տղան նայեց, ասեց. «Բավ», ասեց. «Ինչ», ասեց. «Ուզում ես իմանալ», ասեց. «Հա»։ Ասեց. «Գիտես ինչ կա, այդ քո կնիկը ինձ շատ դժվարություններ է տալիս»։ Իր կնիկ իր մայրն էր։ Եվ դժվարություններին չէր, եթե ոչ դաստիարակությունը։ Հասկանում եք, ամեն մեկս յուրովի ենք հասկանում կյանքի նեղություններն ու դժվարությունները։ Եվ այս փոքրիկ տղան փորձում էր ինչ աներ, հորը մասնակից դարձնել։ Ինչին, բողոքելու տան կնոջը, որը բնականաբար ամեն մեկս ունենք նման իրավիճակ, որտեղ կինն է հոգ ստանում ինչ տան մասին։ Տան կարգ ու կանոնը, տան մաքրությունը ինչ է կնոջ ուսերի վրա եւ բնականաբար նա ինչ պետք է անի, սկսած ամուսնուց, հորից, երեխաները պետք է զգուշացնի։ Եվ երեխան շատ հաճախ է լսել եւ փորձում էր ինչ աներ, իր հորը իրեն հետ թիմակից, ընկերակից դարձնել։ Այս քո կինը ինձ էլ է դժվարություն տալիս, մենակ քեզ չի։ Մեկ ուրիշ, այս մեկը եւս զավեշտական է, բայց իր մեջ բավականին գեղեցիկ խորհուրդ ունի։ Ասում է ամառային արձակուրդները ավարտվեց դպրոցի արձակուրդներ եւ բնականաբար ինչ պետք է լինեն, երեխաներ պետք է վերադառնային դպրոց։ Ջանին, փոքրիկ Ջանին եւս ամառային 3 ամիսը արձակուրդը ապրեց տանը, ուրախացավ, եկավ ժամը սեպտեմբերն էր, ինչ էր, վերադարձավ դպրոց, 2 օր էր ընդամենը անցել եւ ուսուցիչը բարկացած հեռախոսը վերցրեց եւ զանգարեց Ջանի մորը։ Ասես գիտեք ինչ կա տիկին, ձեր տղան շատ վատ է իրան պահում դպրոցում։ Եվ ինչ է կարծում, մայրը ինչ պատասխանեց, ասեց շատ կներեք տիկին ուսուցչուհի, ասեց hold on, wait a minute, հա, մեկ րոպե տիկին, մեկ րոպե,
ասես չհասկացա իմ ջանը քար էր, որ 3 ամիս ջանին ես տանը պահեցի ու ոչ մի անգամ քեզ չզանգեցի ու քեզ չբողոքեցի, որ իրան լավ չի պահում, ընդամենը 2 օր չես դիմանում իրան։ Գիտեք, մեր նեղությունը մերն է, երբեք մի փորձիր ուրիշի վզին փաթաթես։ Եվ այսօր դու կհամոզվես, որ այդ նեղությունը ոչ թե Աստված տալիս է պատժելու համար, այլ զարմանալի ձևով Աստված նեղությունը մեր կյանքում տալիս է օրհնելու համար։ Եվ առաջի բանը, որ այս զավեշտական օրինակի մեջ, որ մենք կարդում ենք, որ այդ կինը փորձում էր ինչպես հայաստանցիներն ասում են զորբա լիներ, եւ իր սխալը իր դժվարությունը գցել ուրիշի վրա, մի փորձիր։ Աշխարհում լեցուն մարդկանց դու կհանդիպես, ոչ միայն աշխարհում, այս սրտի ցավով նաև եկեղեցում, որ միշտ ինչ են անում, մեկ ուրիշ են մատնացույց անում։ Եկեղեցին ցուրտ է, տաք է, ուշ է, շուտ է, երկար է, կարճ է, բարձր է, ցածր է։ Հասկանում եք։ Եթե մի բանը քո սրտովը չի, մի դարձիր կողքինիդ խոժոր աշկերով նայիր, ոչ էլ հովիվիդ։ Մենք վախեցողը չենք։ Հարցը սրանում է։ Եթե ինչ-որ մի բան մեր սրտովը չի, փորձենք այդ ինչ անել, Տիրոջը բերել։ Այն ամենափոքրագույնից մինչև ծանրը ու դժվարինը, անհնարինը։ Այն որ աշխարհը քեզի ասում է, այս նեղությունը փակ դռներ էլ չի բացվի։ Գիտեք, Աստված մեզ սովորացնում է իր դպրոցում եւ սովորացնում է մի բան։ Փոքր դժվարություն թե մեծ, ես քեզի խոստում եմ տվել, եթե բերես ինձ, հոգ կտանեմ։ Եվ մենք այդ փոքրերի մեջ սովորում ենք, որ մեծ ու դժվարին ու անհնարին ևս իրեն տանելով։ Հասկանում եք։ Եվ դրա համար նեղությունը ինչ տեսականի էլ որ կա, դրա մեջ դաս կա սովորելու եւ օրհնություն կա առնելու։ Ում Տիրոջից, ոչ թե կողքիդ, նույնիսկ ամուսնուդ կամ կնոջից։ Որտեվ ամեն մեկս մեր համապատասխան, մեր չափի, մեր ուժին ինչ ունենք, նեղություն ու դժվարություն, հոգս ու հիվանդություն ունենք։ Այնպես որ այն ինչ որ տրվել է մեզի, մերն է, չփորձենք ուրիշին տալու, այլ փորձենք այդ նեղության մեջ Տիրոջը ճանաչելու։ Առաջի համաշխարհային պատերազմում Անգլիայի կառավարության այնտեղ կոչվում է նախագահ, Prime Minister-ը, նախագահը Lloyd George-ն էր։ Առաջի համաշխարհային պատերազմ, երկրորդ պատերազմ, քաղաքականություն արդեն տնտեսական դժվարությունի հետ այլն։ Մի օր ընկերը մոտեցավ, ասեց. Ջորջ, մի հարցում եմ ուզում ասեմ, ասա ինչ է։ Ասեց ուղղակի ես զարմանում եմ, այս բոլոր դժվարությունները, այս պատերազմը, այս տնտեսական դժվարությունները, այս պատասխանատվությունները, որ քաղաքական կես դրված է, ո՞նց ես այս բոլոր հաղթահարում։ Ասեց արձակուրդի նման։ Ինչ հետաքրքիր մոտեցման ձև ուներ։ Ու մեկ հարց ես տալիս։ Ամեն անգամ, երբ որ նեղությունը գալիս է քո կյանքում, եւ այդ նեղությունը դու թողնում ես, որ ինչ անի, իշխի քեզ վրա, ինչ է լինում, այդ նեղությունը պակասում է, ոչ, այդ նեղությունը մնում է նույն նեղությունը, միայն մի տարբերությամբ, տարբերությունը սրանում է, ասում է, someone said, մեկը շատ հետաքրքիր բան է ասել, ասում է, նեղությունը գիտեք ինչի նման է, փոքրիկ երեխու նման, ինչքան իրան կերակրես, այդքան կմեծանա, հասկանում եք, Ինչքան այդ նեղությունը առնես ու ծեծես ու քննարկես ու որոշես, մի հատ պարզ ու հստակ հարցում, մեր մտահոգվելով ու մեր տանջվելով, Աստված մեզի ամանչացնելով ասեց, ոչ կարող ես քո բոյդ մի կանգուն բարձրացնես, ոչ է կարող այդ մազերից այդ մեկը սևացնես կամ սպիտակացնես։ Եվ եթե մենք այդքան անունակ ենք, ունակ չէ, անունակ, անկարող, մեր խեղճությունը պարտության նշան չէ, չխաբվես, սատանան դա է ուզում քեզ համոզի։ Դրա համար որոնց որ կարողանում է մինչև վերջ համոզի ինչ անում,
նրանց տանում է դեպի ծայրահեղության, ինքնասպանության, դրակների, խարփեցողության, թմրեցուցիչի եւ այլն եւ այլն։ Նեղությունները մեր կյանքում գալիս է, որպեսզի առաջի բանը, որ մեզի բացահայտի, որ ես ու դու չեն կարող հաղթահարել, ինչ մեր ուժերով, եւ ում պետք ունենք Տիրոջը Քրիստոս Հիսուսի։ Մի անգամ եւս 16-րդ գլխի 30 ես ձեզ հետ եմ։ Ոստի հիշիր, նեղությունը քո կյանքում դու ես որոշում, թե ինչպիսին է լինի։ Հետ է գալիս Սարո եղբայր, տվել եմ Տիրոջը, հետ է գալիս։ Բա մեր ծառայությունը ինչումն է, որ նորեն հետ վերադարձնենք։ Եթե պետք է 16,000 անգամ այդ նույն աղոթք անես, արա։ Հետո մի բան քո մեջ կկառուցվի, վստահեցնում եմ քեզ։ Դու մի մտածի, որ միայն դու այդ դժվարությունն ես, ես էլ ունեմ։ Սատանան կարողանում է շատ խորամանկ ձևով հարձակվի մեր մտքի վրա։ Ու երբ որ կարողանում է իշխել մեր մտքի վրա, այդ միտքը առնում է իր ձեռքերի մեջ ու մեզ ստրկացնում է։ Աստծո խոսքի մեջ կա չէ, որ ասում է լուն ուխտ է դարձնում։ Այդ նեղությունը ես ու դու մտովի սնում ենք ու կերակրում ենք, քննարկում ենք ու մտածում ենք, մտահոգվում ենք, մեր ծնկներին ենք ծեծում, մեր մազերը ենք փետում, իրականության մեջ չի փոխվում, բայց ինչ է լինում, այդ նեղությունը մեծանում է ու դառնում է մի հատ դև, մի հատ ահավոր սատանա ու փակում է բոլոր օրհնության դռները մեր կյանքի։ Իսկ մեկ ուրիշը, որ արտաքինից ոչ մի ֆիզիկապես կամ արտաքինով կամ իր հասարակական դիրքով, բայց մի բանով է տարբերվում, հավատքով։ Մի մայրիկ, մի մեծահասակ հայրիկ, մի երիտասարդ, մի պատանի, բայց միայն մի տարբերությամբ, որ Աստծո խոսքերը շատ լուրջին առել, որ բեր ինձ քո հոգսերդ, եւ այդ հոգսերը տանում է Տիրոջը, հետո մի երկու վայրկյան հետո նորեն է մտքիդ գալիս, նորեն է ստանում, հետո նորեն է ստանում, հետո հարցը ստեղ է մնում, մենք ենք հոգնելու պարտվելու, թե չարը ու թշնամին։ Ես ուզում եմ, որ երբեք իմ հավատքի կյանքում չհոգնեմ ու չձանձրանամ, որտեղ թշնամին հեստ այլ ուզում է, որ դու հոգրես, կասկածես, ձանձրանաս ու թողնես, որ նա քեզ ինչ անի, բռնի եւ ստրկացնի։ Եթե տեղյակ եք ու գիտեք, Ամերիկայում հիվանդանոցների 95%-ը ժամանակին կառուցեցին ով? Եկեղեցիները։ Եվ այսօր թող քեզ համար զարմանալի չէ, որ ասում ես, տեսնում ես, Adventist, դա շաբաթական եկեղեցին է կառուցել, կամ մյուս եկեղեցին, կամ Սան Ջոզեֆը, կամ այն մյուսը։ Եկեղեցիների մեծամասնությունը կառուցվեց եկեղեցիների, հիվանդանոցների մեծամասնությունը եկեղեցիների ինչն էր, պտուղն էր։ Եվ բնականաբար սրանից 50-100 տարի առաջ այդ հիվանդանոցները ով էին հսկում, կառավարում, հոգևորները, հոգևոր եղբայրները, հովիվները, ծառայողները գնում էին, այնտեղ բժիշկներ կային, բուժքույրեր կային, բայց կառավարական, այսինքն management-ը ինչ էր, եղբայրության կողմն էր, հոգևոր մարդիկ գնում էին, խոսում էին, զրուցում էին, հանդիպում էին, աղոթում էին ոչ միայն հիվանդների համար, այլ նաև հիվանդապահերի համար, բժիշկների համար։ Դա էր նպատակը։ Պատճառը, որը եկեղեցիներ հիվանդանոցներ ստեղծեցին, կառուցեցին, որ հիվանդը գալուց ոչ միայն մարմնով բժշկվի, այլ նաև հոգով։ Այդպես էր։ Եթե դու չես կարողանում գնաս մարդուն, ինչ ես անում, օգտագործում ես այն առիթը, երբ որ մարդը ինքը կգա քեզ։ Հիվանդը ընտրություն չունի, հիվանդը դեռ չի որոշել Աստծուն հավատալու, բայց հիվանդը որոշել է հիվանդանոց գնալու, և հավատացյալները սանից 100-200 տարի առաջ որոշեցին, ահա, եթե հիվանդը ընտրություն չունի և պիտի հիվանդանոց կա, մենք այդ հիվանդանոցները կկառուցենք, և այդ հիվանդանոցներում Քրիստոս կքարոզենք, և դա էր պատճառը,
որ հիվանդանոցները ժամանակին ոչ թե փող վաստակելու միջոց էր, այլ հոգիներ շահելու միջոց էր։ Այսօր կարգը փոխվել է։ Այսօր ամեն ինչ որոշվում ու չափվում է ինչով, այդ դոլարի սայնով։ Բայց դրանից մենք չենք շփոթվում, չենք վախենում։ Սա այս փոքրիկ համառոտ պատմություն պատմեցի, որ իմանաք։ Եվ սրանից ընդամենը մի 50-60 տարի առաջի համաշխարհային պատերազմների ընթացքում էր Անգլիայում այդպիսի մի հատ հովիվ եղբայր կար, բիշոպ, այսինքն եպիսկոպոս, Թեյլոր Սմիթ։ Թեյլոր Սմիթը պատասխանատվություն ուներ եւ մի անգամ եւս գնաց հիվանդանոց, տեսնի ինչա, կարգը ոնց է, քաջալերի քույրերին, բուժքույրերին, բժիշկներին եւ ինչու՞ չէ նաեւ հիվանդներին։ Եվ ասում եմ մի քույր բուժքույր մոտեցավ, ասեց. «Եղբայր, խոսք ունեմ»։ Եվ ասեց. «Սիրով, լսում եմ»։ Վրդոված ասեց. «Գիտես, ես անկեղծորեն անշահախնդիր միջև վերջ անում եմ, ծառայում եմ, բայց մեկ ինքան անշնորհակալ պատասխան եմ ստանում հիվանդներից»։ Եվ մտածեց, որ հիմի Թեյլոր Սմիթը կասի. «Օ, քույրս, արիր, քաջալերեմ, աղոթեմ, լացեմ քեզ հետ տխրեմ»։ Ասես փառք Տիրոջը։ Բուժքույրը մի տեսակ մտածեց, շարմացավ, ասավ. «Ինչպես թե փառք Տիրոջ։ Ես քեզ եկել եմ բողոքելու, ասեմ ինձ է շատ տեղ եմ վերաբերում, դու ասում ես փառք Տիրոջը»։ Ասեց. «Այո, չեմ սխալվել։ Ասածդ լրիվ հասկացել եմ եւ ասում եմ փառք Տիրոջը եւ թույլ տուր քեզի բացադրեմ»։ Եվ շատ հետաքրքիր բացադրություն է տալիս, որ այսօր միանշանակ այո եւ ամենը ինձ ու քեզ համար եւ ամեն հավատացողի համար։ Իրականության մեջ այսօր մենք հավաքվել ենք, որ մեր հարցը քննարկենք։ Թողնենք մի պահ աշխարհը։ Իրականը աշխարհի մարդկանց համար չգիտեմ, բայց լի իրական է այս եղբոր Թեյլոր Սմիթի պատասխանը այդ քույրին սրանից 50-60 տարի առաջ, ինչպես նաև այսօր։ Ասես քույրս, սիրելիս հարազատս, ասես մեզանից ամեն մեկս Տիրոջ ձեռքին ինչ ենք, անոթ ենք։ Որ Տերը, եթե դու թողնում ես, դստում է ինչով, խինդով, ուրախությունով, հավատքով, հավատարմությունով, արատևությունով։ Ասում է, երբ որ գալիս են ու մարդիկ քեզի բախում են, դու անոթ ես, եւ այն ինչ որ այդ անոթի մեջ լցված է, ինչ անում, դուրս է թափվում, այդպես է։ Եվ եթե այդ անոթի մեջ դառնություն կա, ինչ պիտի դուրս թափի։ Դառնություն, եթե բարկություն կա, բարկություն, եթե հայոյանք, հայոյանք, եթե սեր կա, ուրիշ բան չի կարող դուրս թափի։ Այդ անոթից պետք է դուրս թափի ինչը, սերը։ Որովհետև եթե ես ու դու անենք ինչպես որ դիմացին է մեզի անում, մենք աշխարհից ոչինչով չենք տարբերվում։ Ոչ մի բանով։ Մենք կարող ենք իրար կծել, իրար խայթել, իրար արհամարել, իրար անտեսել, իրար հետևից բամբասել, իրար հետևից ստախոսել եւ ընդամենը մենք մեզ կոչել հոգևորներ ու հավատացյալներ։ Հավատացնում եմ քեզ, կարող ես աշխարհին խաբես, բայց Աստծուն ոչ։ Եվ Աստված թույլ է տալիս մեր կյանքում, որ բախումներ ունենանք, որպեսզի առաջի հերթին մենք մեզ տեսնենք, թե մեր մեջից ինչ է դուրս հորցում։ Բարկություն, անեծք, թե օրհնություն, թե հարատևություն, թե սпасել ու Տիրոջ փառքը տեսնել։ Եվ նոր այդ բուժքույրը հասկացավ, թե ինչ է ասել մեր եղբայր Թեյլոր Սմիթի ասածը, փառք Տիրոջը, որ մեր կյանքում բախումներ ենք ունենում, ու փառք Տիրոջը, որ մեր կյանքում նեղություններ ենք ունենում։ Գիտեք սիրելիներս, Սատանան արթուն է, եւ նրա մեծագույն գործը գիտես ինչ է, որ քեզ զբաղ պահի, որ դու Աստծո խոսքը չլսես։ Եկել ես նույնիսկ եկեղեցի, բայց նորեն չլսես։ Եվ ոմանց կյանքում շատ լավ իրականացնում է իր գործը։ Եվ եթե դու այդ հարցում անուշադիր ես, ինչպես որ եկել ես, ես քեզ համոզված ասեմ, որ ավելի պակաս տուն ես գնալու։ Մեր տարիների հավատքը մեզ չի փրկի, չխաբվես։ Մեր տարիների Սուրբ Գրքի իմաստությունը մեզ չի փրկի։ Մեր փրկությունը երկվայրկյանի հարց է։ Այսօր դու ինչ հաղորդակցություն ունես Տիրոջդ հետ։ Տիրոջ հետ հաղորդակցություն ունեցող մարդը Տիրոջ մեջ ինչ է, ծառավ է, ինչի, որպեսզի առնի Տիրոջից խոսք, օրհնություն, շնորհ, բժշկություն, հարատևություն, սեր։
Եվ դու ես ինքդ քո ինչը դատողը։ Եթե քո մեջ անտարբերություն կա, քո անտարբերությունը քո կյանքում մեծ հոգս է։ Աշխարհի նեղությունները չեն հոգսերը։ Թշնամին փորձում է մեզ այդպես համոզել։ Մեր անտարբերությունը է մեր հոգսը, որ պիտի ձերբազատվենք, որտեղ էդի արդեն մենք ենք ստեղծել մեր մեջ։ Իսկ որ մեկը գալիս է ու մեր մասին բամբասում է, մեզի ինչ անում, կոխրճումը անցնում է, մեզի ցավեցնում է։ Դրանք մեր հոգևոր կյանքում պետք են։ Ինչու՞, որպեսզի ես ու դու համոզվենք, թե մենք ինչով ենք լցված։ Որտեղ մինչև մեր մեջից դուրս չհոսի, դուրս չհորդա, թե ինչ կա, ես ու դու միշտ համոզված ենք, ես հոգևոր մարդ եմ, ես էլ քո նման։ Միշտ ես ինքս ինձի համոզում եմ, որ ես լուրջ հոգևոր մարդ եմ, իմ մեջ լեցուն սեր կա, հարատևություն կա, բայց արի ու տես, որ երբ որ քո կյանքում բախում է լինում, հետո ի զարման քեզի տեսնում ես, թե սերը կա, բայց պակասում է, հարատևությունը կա, բայց բավարար չի, հոգևորություն կա, բայց չի կարողանում քեզ մի քիչ երկար տանի, հետո դրա կողքին տեսնում ես ինչ կա, սիրտդ նեղված է, բարկացած է, խռոված է այս կյանքից, խռոված մարդկանցից եւ ինչու՞ չէ նաեւ խռոված Աստծոց, որտեվ տուն ես գնում հարց ես տալիս Տեր Աստված, այսքան տարի ես քեզ ծառայեցի հավատարիմ, ինչու թույլ տվեցիր, որ իմ կյանքում նման բախումներ լինի։ Ու երկնային Տերը իմ ու քո ասածներից չի վախենում, այլ ժպիտը դեմքին ասում է, հիմի չես հասկանա, բայց հետո կհասկանաս։ Եթե քո մեջից դառնությունը դուրս չհորդա, ինչպես քաղցությունով կլցվի։ Որտեղ վերջիվերջը ամեն մեկս մի հատ մարդ ենք, մի հատ անոթ, որը ընդունակ ենք ինչ որ որոշակի չափով ինչ որ մի բան պարունակելու մեր մեջ։ Եվ մենք մեզ թաքցնում ենք մեր այդ պարունակությունից, բայց Տիրոջից ոչ։ Եվ ամեն անգամ որ տեսնում այդ պարունակությունը, երկնային պարունակություն չի, ինչ պետք է անի։ Պետք է մեր կյանքում բախում բերի, որ այդ դառնությունը, այդ տխրությունը, այդ անհավատությունը, այդ անհուսությունը մեր մեջից դուրս թափվի, որպեսզի հույսով լցվի։ Մի կամած համոզվում ենք, որ մեր կյանքում նեղությունները Տերը թույլ է տալիս մեզի օրհնելու համար։ Եվ հիշիր, եւ համոզվիր, ես կարծում եմ, որ համոզված ես, եթե քո մեջ իրապես Տերը ապրում, կենթանի, եթե դու հոգևոր կյանք ես ապրում, ես քեզի համոզված ասեմ, ինչպես քո վարդապետին, քո առաջնորդին, քո Տիրոջը Քրիստոս Հիսուսին հալածեցին, բամբասեցին, հետնախոսեցին, նույնը քեզի պիտի անեմ, որտեղ մեկտեղ ասեց, դուք ինձնից ավելի չեք, ինչ որ ինձ արեցին, ձեզ էլ են անելու։ Հասկանալի է սիրելիներս, որ երբ որ քո կյանքում նեղություններով ես անցնում, մի բորբոքվիր, մի մտածիր, որ Տերը քեզ թողել է, իր պահապան ձեռքը քո վրայից վերցվել է, ամեն բան Տերը տեսնում է եւ ամեն ինչի մասին նա հոգ է տանում։ Միայն մի տարբերությամբ ես ու դու տեսնում ենք, թե չենք տեսնում։ Թշնամին ուզում է, որ չտեսնենք, ուզում է, որ մենք բողոքենք Տիրոջը, Հորը, նրա սիրո վրա կասկածենք, նրա հարատևության, նրա խոստումների, որ ձեզ հետ կլինեմ մինչև վերջ։ Իսկ հավատքը մեր աչքերի, հավատքը, որ եկավ ու մեր մեջ նոր ծնունդ տվեց, այդ նոր ծնվածի հայացքը Տիրոջն է տեսնում։ Այդ ամբողջ քաոսի ու այդ շփոթի, այդ նեղության ու դժվարությունների, այդ բախումների մեջ նա տեսնում է, որ Տիրոջ ձեռքը իր հետ է։ Եվ ամեն բան բարի գործակից կլինի նրանց համար, որ ինչ են, որ Աստծուն սիրում են, փափագում են, հետևում են, ուզում են, հույս ունեն։ Ուստի սիրելիներս այդքան էլ մի զարմացիր, երբ որ ճիշտ հոգևոր կյանք ես ապրում,
եւ այդ ճիշտ հոգեվոր կյանքի մեջ նեղություններով ես անցնում։ Մի օր, ինչպես խոսքի սկզբում կարդացինք, Ժողովողի գրքի մեջ ասում ես բոլորը կավարտվի։ Մի օր իրապես ես բոլորը կավարտվի, բայց երանի, որ այդ ընթացքը ես ու դու ճիշտ ապրենք։ Երանի թե այդ ընթացքում ես ու դու սովորենք այն ինչ որ Տերը ուզում է ինձ ու քեզ մեր նեղությունների մեջ մեզ սովորացնի։ Մեծ շատ զարմանալի հանելուկ կա, ես իմ կյանքումս ուզում եմ ձեզ էլ տամ, որ դուք որոշեք։ Անհավատի կյանքում, երբ որ նեղություն է գալիս, 1, 2, 3, երբ որ տարբեր ճանապարհները փորձում, հետո ինչ անում, հետո գլուխը կախ դեպի Տերն է գալիս։ Զարմանալի մի բան կա հավատացյալի կյանքում, երբ որ նեղություն է գալիս, ոմանք ընտրում են խոնարհվեն ու Տիրոջը երեսը փնտրեն, բայց որպես հավատացյալ ինձ զարմացնում է այն մյուս դասակարգը, որ թողնում ու նեղությունի մեջ Աստծո հեռանում է։ Անհավատը նեղությունից Տիրոջն է գալիս, հավատացյալը նեղության մեջ Տիրոջը թողնում հեռանում է։ Միասին բացանենք Գաղատացիս գիրքը եւ համոզվենք այդ խոսումների մեջ։ Եվ զգուշանանք, որ նեղությունը Աստված մի արածց է, երբևիցե պատճառ լինի, որ ես ու դու Տիրոջ սիրո ու նրա հավատարմության վրա ստվեր ու կասկած գցենք։ Galatians chapter 3 verse 23 to 25 Գաղատացիս 3-րդ գլխի 23-րդ համարից մինչև 25 համարները Դեռ որ հավատքը չեր եկած օրենքի ներքև փակված պահվում էին այն հավատքի համար որ պետք էր հայտնվեր Ուրեմն օրենքը մեզ համար դաստիարակ եղավ դեպի Հիսուս Քրիստոսը որ հավատքից արդարանանք բայց երբ որ հավատանք եւ որ հավատքն եկավ այլևս դաստիարակի տակ չենք Պողոս առաքյալը Գաղատացիս եկեղեցու ժողովրդին գրում էր թե ինչու ամեն մարդ արարած առավել եւս հավատացյալը կարիք ունի օրենքի Մենք միանշանակ հասկացանք որ օրենքով փրկություն չկա Բայց Աստծո խոսքի մեջ, որ ընթերցեցինք, Պողոս առաքյալը միանշանակ բացատրում էր, որ եթե օրենքը չկար մեր կյանքում, մեղքը չէր բացահայտվի։ Մի ամբողջ ժամանակ, որ մենք խոսում ենք այս բոլոր բախումների, դժվարության, նեղությունների մասին, ուղղակի թե անուղղակի օրենքն է, մարդկային օրենքը, թե դասագրքերի ու գրքերի մեջ գրված օրենքը։ Օրենքը օրենք է, որպեսզի ինձ ու քեզ ինչ անի։ Ինձ ու քեզ հասկացնի, որ այս արածը սխալ է ու դրա համար դու պիտի պատժվես։ Որովհետև նեղությունը թե օրենքը մի ծառայություն ունի։ Աստված մեր կյանքում մեկ բան ունի անելու, որպեսզի իմ ու քեզ մեջ բացահայտի ինչը հին մարդը որպեսզի ես ու դու հին մարդին տեսնելով նոր մարդը կնահատենք մեր մեջ։ Այդ նոր մարդու համար մենք արժեք տանք, այդ նոր մարդին սնենք, դաստիրա, հետևից խնամք տանենք, չթողնենք մեր մեջ հոգին մարի, այսինքն նոր մարդը մեռնի։ Հասկանում եք սիրելիներս։ Եվ մեկը օրենքը, նեղությունը Այն ինչ որ մեր մեջ բացահայտում է, ինչը բացահայտում է մեր տկար վիճակը, անելանելի վիճակը։ Մի քիչ առաջ գիտեք ինչ ենք օրինակ վերում, հիվանդը ուր պետք է գնա, հիվանդանոց։ Մեզ պիտի բացահայտվի, որ մենք հոգևոր հիվանդ ենք եւ ում կարիք ունենք, Տիրոջը գնալու նրա ոտքերի տակ։ Եվ մի եղբայր շատ հետաքրքիր ձևով է բացատրում, ասում է նեղություն թե օրենք թե դժվարություն թե հոգս մեր հին մարդը բացահայտվում է ինչով, հետևյալով։ Երբ որ գնում ես դու ատամնաբուժարան, ատամնաբուժը ինչ անում, բոլորիս հետ անում է, մի փոքրիկ հայլի ունի, փոքրիկ է, որպեսզի կարողանա ինչ անի, մեր բերանը մտնի եւ ստուգի մեր բոլոր ատամները։ Ինչ է, առողջ է թե փչացած։
Որտե մեզանից ամեն մեկս էլ գիտենք, որ ատամը մեկ հատ է, որ փչանում է, դրանով չի ավարտվում։ Եվ եթե հոգ չտանես, կողքինը, հետո կողքինը, եւ հետո մի օր կպարզվի, որ այդ ամբողջ շարք ատամները, որ Տերը քեզի տվել է, որ առնես, օգտվես, օգտագործես, այլևս պիտանի չէ։ Դրա համար մենք տարին 1-2 անգամ մեր հնարավորության սահմաններում գնում ենք ստուգման։ Եվ ինչը, եղբայր հետևյալ ասում, ատամնաբուժը այդ հայլի, այդ փոքրիկ հայլու միջոցով հայտնաբերում է ատամ, թե ատամներ, որոնք ինչ են, որոնք արդեն առողջ չեն, փչացած է։ Բայց հարցը սրանում է, արդյոք այդ հայլին ունի այդ ունակությունը, որպեսզի այդ ատամները բժշկի։ Ոչ։ Երբ որ ես ու դու կանգնում ենք հայելու առջև, եւ եթե մեր դեմքը, մեր գույնը, մեր տեսքը այնպիսին չէ, ինչ ենք անում։ Անմիջապես հայտնաբերում ենք։ Հայլինը ատամնաբուժարանում, թե մենք նրա առջև կանգնած, ինչ անում, բացահայտում է տկարությունը, բայց չի բժշկում։ Մեր կյանքում նեղությունը եւ Գաղատացիս գրքի մեջ նշված օրենքը գալիս էր, որ մեզի բացահայտեր, որ մեր հինը մեռած է։ Կմեռնի մի օր ֆիզիկապես 80, 90, 100 տարում, բայց այսօր Տիրոջ համար մեռած է եւ Տերը խոստում է տվել, որ նորը ծնունդ կտա եւ այդ նորը ճանաչես ու խնամ տանես այդ նորի մասին։ Հապա ինչ է կատարվում։ Կատարվում է մեր կյանքում, որ երբ որ մեր մեջ բացահայտվում է մեր տկարությունը, մենք ինչ ենք անում։ Մենք Տիրոջն ենք գնում։ Ինչ անելու։ Նրա շնորհքը մեր վրա առնելու, որ նրա արյան սրբությանը մեջ ինչ անենք, մաքրվենք եւ ձերբ ազատվենք մեր ստրկություններից։ Հիմա դուք ինչ եք կարծում։ Եթե մի հատ առողջ մարդու, որը հանդիպես հարազատդ, բարեկամդ, հարևանդ, ընկերդ լինի եւ խորհուրդ տաս, որ հիվանդանոց գնա, կասի խելագար ես դու։ Ես առողջ եմ։ Բայց մի հատ հիվանդի, որ ինչ ես անում, դեռ միջև բերան չբացած հարցում է, դու այս բժիշկի մոտ գնացել ես, այս հիվանդանոցում ինչպես է խնամք տանում։ Ուզում է քո փորձառությունը իմանալ, որովհետեւ 1-2 վայրկյան շուտ ուզում է ընտրի ճիշտը ու գնա, որպեսզի ինչ անի, որպեսզի բժշկվի, բուժվի։ Այսօր եթե ինձ ու քեզ համար չի բացահայտված մեր ով լինելը, տկարությունը, պակասությունը, ես ու դու բացարձակապես հետաքրքրված չենք Աստծով։ Մենք ոչինչով չենք տարբերվի այս աշխարհից։ Մենք այնքան կսպասենք, մինչև ինչ հասնում, ասում է դանակը հասնի ինչին, ոսկորին։ Երբ որ նեղությունը ու հիվանդությունը, երբ որ ընտանիքի քայքայումն ու բաժանումը, երբ որ անհավատությունը արդեն ներս մտնի ու սկսի մեզի կրծոտել ու մեր արյունը ծծել։ Իսկ այսօր Տերը ուզում է խաղաղության մեջ։ Տերը ուզում է խաղաղության մեջ մեզ համար բացահայտի, որ առանց նրա մեզ համար կյանք չկա։ Եվ երբ որ ես ու դու Տիրոջ մեջ ապրում ենք, Տերը իր ամբողջ սիրո ողորմության մեջ մեր կյանքում բացահայտում է, ինչը տկարը։ Պատճառ ինչի, որ այդ տկարությունը մեր կյանքից դուրս անի։ Իսկ որովհետև մենք լսելու ականջ չունենք, լսելու նրան, ստիպած է ինչ անելու, մեզ համար տարբեր ճանապարհներ հորինելու։ Դա կլինի օրենքի, նեղության, հիվանդության, դժվարության, տան մեջ փոթորիկը, գործի մեջ դժվարությունը, որպեսզի մի պահ մեր հայացքը դարձնենք ու Տիրոջ նայենք։ Մեր մեղքի պատասխանը, ինչպես ասեցինք սիրելիներս, մեր մեղքի պատասխանը օրենք չի, մեր բարի գործերը չի, Երուսաղեմ գնալը չի, մեր մարմնի վրա խաչ դաճելը չի, մեր փրկությունը նրա շնորհքի մեջ է։ Իսկ այդ շնորհքը ես ու դու կարող ենք առնել, երբ որ նրան ճանաչենք, երբ որ մենք նրա հետ հաղորդակցվենք, երբ որ նրան ուզենք ու փափափենք, երբ որ նրա ոտքերի տակ մնանք ու այնտեղ հանգիստ առնենք։
ասում եմ մի երիտասարդ մի նոր բիզնես սկսեց, դեղց ուզեց աճեցնել։ Իր վերջի հարստությունը եղածը կարողությունը գնեց, բազում դեղցի ծառեր, տնգեց, խնամք տարեց ու սպասում էր այն օրվանը, որ դեղցերը ինչ կանի, կաճի, կմեծանա, կառնի, կտանի, կվաճառի, գարստանա եւ այդպես իր բիզնեսը կբարգավաճի։ Հոգևոր եղբայր էր։ Դեղցերը ծիլ տվեցին, մի քիչ աճեցին ու հանկարծ ինչ էր, ցուրտ եկավ։ Եվ այդ ամբողջ պտուղը, եւ այդ ամբողջ սարքածը ու կառուցածը փչացրեց։ Ու երիտասարդը գիրակի եկավ ու եկեղեցի չգնաց։ Ու հաջորդ գիրակի էլի եկեղեցի չգնաց, ու այդպես երրորդ ու չորրորդ։ Անցավ մի ընթացք։ Մի օր եկեղեցու հովիվը գնաց եւ այցելություն արեց երիտասարդին։ Եվ ասեց. «Ինչ է հոգսը, ցավը, նեղությունդ, երկար ժամանակա բացակայում ես։ Իսկ ես որպես քո հոգևոր հայրը, քո եկեղեցու հովիվը եկել եմ, մտահոգված եմ քո հոգևոր վիճակովդ»։ Եկ գիտեք ինչ արեց։ Եվ երիտասարդը ցույց տվեց այգիները, ցուրտը, փչացած պտուղները ու ասեց. «Հովիվ եղբայր», ասեց ինչա, սիրելիս, բարեկամս, եղբայրս, հարազատս, ասեց էլ ես եկեղեցի չեմ գա։ Էլ ես այս Աստծուն չեմ հավատա, ասեց ինչի, ասեց այդ Աստվածը սիրող Աստված չի, որտեվ ես ամբողջ բերքը փչացրեց։ Հովիվը նայեց, մի պա լռեց, անկասկած մտքում աղոթեց ու մի շատ հետաքրքիր պատասխան տվեց։ Ասեց երիտասարդ, թույլ տուր իմ խոսքս խոսեմ։ Եվ հետևյալ ասեց. The minister looked at him եւ ասեց. Սիրելիս, Աստված դեղցի բիզնեսի մեջ չէ։ Աստված իր միածին որդուն տվեց, որ մարդը փրկե։ Իսկ մնացածը դրանք շարունակություն է, ոչ թե պատճառ ու նպատակ, ոչ թե շարժարիտ։ Հասկանում ես, երբ որ քո կյանքում ինչ որ կորուստ ու կորուստներ, նեղություն ու դժվարություն, հոգս ու հիվանդություն ես ունենում, մի թող սատանան քեզ խափի ու քեզի հրամցնի ու քո ուղեղիդ մեջ մեխի, որ Աստված քեզ չի սիրում, որ Աստված սիրող Աստված չի, ողորմած Աստված չի, շնորհաշատ Աստված չի, այլ ընդհակառակը մեր կորուստների նեղությունների մեջ որ մենք ավելին ենք ճանաչելու նրան, որտեվ միապաղաղ կյանքը ոչ այլ ինչ է, եթե ոչ այն լճերի, ոչ ջուր են տարի, ոչ էլ ջուր են առնում, ոչ լճերից, այլ լճերից, ոչ էլ գետերից ու ծովերից, եւ այդ գեղեցիկ լճերը ժամանակի ընթացքում ինչ են դառնում, դառնում են դառը, անհաճելի, ոչ ցանկալի, ճահճահոտեր, որ հերվից ուզում ես ինչ անես, ճանապարհդ շեղես ու անցնես։ Այսօր Տերը ուզում է ինձ ու քեզ հետ հաղորդակցության մեջ մտնի, ուզում է տա ու առնի, որպեսի նորոգի ու հաստատվի։ Ոստի այսօրվա մեր խոսքը կավարտենք Հակոբոս թղթից մի երկու համար ընթերցելով եւ թողնելով քեզ, որ Աստծո հոգին քեզ հետ խոսի, ինձ հետ խոսի, մեզ հետ խոսի, մեր ապրած այս կյանքի օրերի մեջ։ James chapter 1 verse 2 to 4 Հակոբոս առաքյալի առաջի գլուխ երկրորդ համարից մինչև 4-րդ համարները։ Բոլորովին ուրախություն համարեցեք եղբայրքս, երբ որ կերպ փորձանքների մեջ ընկնեք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում, իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինենք եւ ոչ մի բանի պակասություն չունենանք։ Տիրոջ ձեռքերի մեջ քեզ կհանձնեմ։ Ամեն։